Շարլոտսվիլ ու Վիրջինիայի համալսարանի շենքի մոտ մարդիկ մոմավառության փարգանքի տուրք են մատուցել սպիտակամորտ ծայրահեղականների հետ 4 օր առաջ տեղի ունեցած բախման ընթացքում սպանված 32-ամյա կնոջ Հիտեր Հեյերի հիշատակին։ Ոչ մի հայր այս օրը չպետք է ապրի, ես սիրում եի աղջկաս, նայում եմ ձեզ և հավատում, դուք էլ էիք նրան սիրում։ Հիտեր Մեյերը զոհվել է այն բանից հետո, երբ մի սպիտակամորտ ծայրահեղական միտումնավոր վրաերթի է ենթարկել ռասիզմի դեմ բողոքող ակտիվիստներին, 20-ամյա ծայրահեղականին ձերբակալել են և ներկայացրել են սպանության մեղադրանք։ Նախագահ Դոնալդ Թրամփը լուծարել է բիզնեսի հարցերով զբաղվող երկու խորհուրդներ այն բանից հետո, երբ դրանց բարձրաստիճան անդամները ի նշան բողոքի դուրս են եկել խորհուրդների կազմից, արտադրողների խորհուրդում և ռազմավարության ու քաղաքականության խորհուրդում ընդգրկված անվանի բիզնեսմեններից շատերը դադարեցրել են իրենց անդամությունը, այն բանից հետո, երբ նախագահը Շարլոտսվիլի անկարգությունների համար մեղադրել է ոչ միայն սպիտակամորտ ծայրահեղականներին, այլև ռասիզմը դատապարտող ակտիվիստներին։ Այդ կապակցությամբ նախագահ Դոնալդ Թրամփը Թվիտերում գրել է. «Բիզնեսի մարդկանց վրա ճնշում բանացնելու փոխարեն ես որոշեցի լուծարել արտադրողների և ռազմավարության ու քաղաքականության խորհուրդները. Շնորհակալ եմ ձեզ»։ Մինչդեռ Apple ընկերության նախագահ Թիմ Քուքը իր խիստ անհամաձայնությունն է հայտնել Թրամփի տեսակետի հետ։ Իր վրդովմունքը Քուքն արտահայտել է Apple-ի աշխատակիցներին հասցեագրած հատուկ նամակում։ Չի կարելի բարոյական հավասարության մեջ դիտել նացիստներին և նրանց, ովքեր դեմ են դրան և պաշտպանում են մարդու իրավունքները։ Դա հակասում է մեր ամերիկացիներիս արժեքներին։ Թիմ Քուքը հաղորդել է, որ Apple ընկերությունը $1,000,000 կտրամադրի աղքատ բնակիչներին օգնություն ցույց տվող բարեգործական հիմնադրամին և խտրականության դեմ միությանը։ Պորտուգալիայում շարունակվում են անտարային հրդեհները, վնասվածքներ են ստացել մոտ 80 բնակիչներ, հրշեջները կարողացել են մարել կրակը 4 շրջանում, բայց այդ ընթացքում սկսվել է 2 նոր հրդեհ։ Բնական աղետի վայրում հրշեջներից զատ աշխատում է 26 զինվորական ստորաբաժանում և 6 զինվորական մեքենա։ Կանադայում Ալբերտայի նահանգում Արմենա անվամբ ավանի բնակիչ Մերի Գրամսը գտել է 2004 թվականին կործրած մատանին։ Կրացած սողալով որոնում էի, ոչ մի տեղ չկար, ոչ մի տեղ չէի գտնում։ Կինն այն հայտնաբերել է իր հողամասում գազարի վրա տեղավորված, գազարը փաստորեն աճել և դուրս է եկել մատանու անցքով։